Հայաստանի Հանրապետության նախագահի թեկնածու Արմեն Սարգսյանին։ Խնդրեմ, պարոն Սարգսյան։ Հարգելի ներկաներ, մինչև ելույթիս անցնելը կուզենայի ասել, որ ուղիղ 10 տարի առաջ այսօրը մեր երիտասարդ պետությունը, մեր ժողովուրդը բախվեց ծանր մարտահրավերի, որի արդյունքում ունեցանք անդառնալի կորուստներ։ Գիտեմ, որ ազգային ժողովը մարտի 1-ի զոհերի հիշատակը հարգել է այսօր, ոթնկայց ես ուզում եմ իմ հարգանքի տուրքը նաև մատուցել այս ողբերգական իրադարձության զոհերի հիշատակին։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, օրենսդիր իշխանության հարգելի գործընկերներ, տիկնայք և պարոնայք, երևի ինձ համար մեծ պատիվ է այս անվյունից, որպես Հայաստանի Հանրապետության նախագահի թեկնածու, ելույթ ունենալ ձեր, ինչպես նաև ժողովրդի առջև։ Նախ և առաջ թույլ տվեք շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանին և Հայաստանի Հանրապետական կուսակցությանը իմ նկատմամբ ցուցաբերած բարձր վստահության համար։ Ինձ արվեց առաջարկ, որը ինձ հնարավորություն է տալիս ընտրվելու դեպքում ներդրում ունենալ մեր երկրի համար կարևորագույն խնդիրների լուծման գործում, ինչն անչափ բարձր եմ գնահատում։ Սա ինձ համար ոչ միայն մեծ պատիվ է, այլև մեծագույն պատասխանատվություն, հատկապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ այժմ մեր երկիրը թևակոխում է զարգացման մի նոր փուլ, անցում կատարելով խորհրդարանական կառավարման համակարգի։ Կրկին անգամ կուզեմ իմ շնորհակալությունը հայտնել Հայաստանի Հանրապետական կուսակցությանը, պարոն Բաղդասարյան, առաջադրման համար, նաև Հայ Հեղափոխական Դաշնակցությանը, պարոն Ռոստամյանին, առաջադրվելու համար, պարոն Գագիկ Ծառուկյանի և Ծառուկյան խմբակցությանը պաշտպանելու համար, կուզեմ իմ շնորհակալությունը հայտնել ելք դաշինքին, պարոն Փաշինյան, մեր ունեցած կոնստրուկտիվ քննարկումների և պրոֆեսիոնալ քննարկումների համար, նաև ազգային ժողովի բոլոր պատգամավորներին, իմ ունեցած հանդիպումների ժամանակ պրոֆեսիոնալ, բաց և ազատ քննարկումների համար, որոնք ինձ համար շատ կարևոր էին և շատ օգտակար իմ վերջնական որոշումը ընդունելու պարագային։ Օգտվելով այս բարձր ինստիտուտի, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի սրահից օգտվելու իմ այս յուրօրինակ հնարավորությունից, ուզում եմ իմ շնորհակալության խոսքը հղել նաև ամենայն Հայոց կաթողիկոսին, Մեծի Տան Կիլիկիո կաթողիկոսին, ազգային ժողովի ղեկավարությանը, Հանրապետության վարչապետին, Արցախի Հանրապետության նախագահային, իր գործընկերներին, խորհրդանիս դուրս գտնվող կուսակցությունների անդամներին, ղեկավարներին, հանրային, հասարակական, մշակութային, կրթական կազմակերպություններին, անդամներին, ուսանողներին, մտավորականներին և ամենայն անկեղծությամբ նաև պարզ մարդկանց, որոնց հանդիպել եմ։ Մանավանդ պարզ մարդկանց, լինի գյուղում, լինի քաղաքում, լինի համասարանում, մարդիկ, որոնք այսօր իրենց ուսերին են կրում և հաջողությունները և մեր դժվարությունը, և նրանց կարծիք ինձ համար շատ էական է եղել և շատ կարևոր։ Եվ ուզում եմ ձեզ հետ կիսվել
որ այն ինչ որ լսեցի պարզ մարդկանցից շատ արժեքավոր է, եւ որևէ տեղեկատվություն, վերլուծություն, նաեւ պաշտոնական կամ անպաշտոն չի կարող փոխարինել այն ինչ որ լսում ես իրական կյանքից, իրական դժվարությունները եւ հաջողությունները կրող մարդկանցից։ Երեսուն տարի առաջ մենք բոլորս, մանավանդ այն անձինք, որոնք իմ նման երիտասարդ են, հավանաբար ձեզանից շատերը, որ դեմքերին նայելով կամ կան երիտասարդները, որոնք ավելի երիտասարդ են, եւ 1988 թվականին իրենց երիտասարդ տարիքում չէին կարող մասնակցել կամ իրենց մասնակցությունը վերել Արցախի համար ազատագրական պայքարին, շատ լավ հիշում են, որ 1988 թվականի ազգային ազատագրական շարժումը մի յուրօրինակ պատմական երևույթ էր, որի կրկնությունը կամ նմանատիպը մեզնից որևէ մեկը չէր տեսել կամ չէր լսել։ 1988-ին մենք բոլորս կրում էինք խորհրդային միության անձնագրերը, բայց սրտում կրում էինք դեռևս չկայացած Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիրը և երազանքը։ Եվ այդ երազանքը մերն էր բոլորինը, սկսած ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն Առաջինից, Վիկտոր Համբարձումյանից, Սիլվա Կապուտիկյանից, Սերգեյ Համբարձումյանից, Զորի Բալայանից, որոնք ներկայացնում էին Հայաստանի Խորհրդային Հանրապետությունը, ինչպես հիշում ենք, Խորհրդային Միության Գերագույն Խորհրդում, և մարտնչում էին Արցախի մեր ժողովրդի պայքարի համար, այդ ամբիոններից մինչև Օպերայի հրապարակում հավաքված բազմամիլիոն միտինգի յուրաքանչյուր քաղաքացի։ Բոլորս խորհրդային ենք, բայց բոլորս ունեինք երազանքը, և արդեն այդ չկայացած Հանրապետության իրական քաղաքացի էինք։ Եթե հիշում եք, պայքարը սկսվեց նաև ոչ միայն Արցախի Արցախի ժողովրդի պաշտպանության, հետագա ազատագրության, այլ այս ժամանակի ընթացքում այն վերածվեց նաև անկախության, Հայաստանի նոր հանրապետության ստեղծման, և եթե լավ եք հիշում, նաև միջավայրի պաշտպանության հետ կապված հարցերով, ատոմականը փակելու, մանավանդ Սպիտակի և Գյումրու այն ժամանակվա Լեննականի մեծ աղետից հետո ատոմականը փակվեց, 88-ին ունեինք մեծ երազներ, մեզ թվում էր, թե մեր հայրենիքը կարող ենք պահել միայն ջուր վաճառելով, կարծում ենք, որ կարող ենք ապրել առանց ատոմակայանի կամ ժամանակակից տեխնոլոգիաների էներգետիկայում, բայց բոլորս էլ վստահ էինք, որ մենք ճիշտ ենք և հաղթանակը մերն է լինելու։ Իհարկե, տարիներ անցան, և այդ պայքարը բոլորս ենք լավ հիշում, ինչ դժվարին պայմաններում է մեզ պարտադրված պատերազմական իրավիճակը, այն հետևանքները, որոնք հսկա աղետից, երկրաժարից հետո դեռևս լուծված չէին, և ես այդտեղ իմ երախտագիտության խոսքը ուզում եմ որպես անհատ քաղաքացի ուղել Սպիտակի և Գյումրիի մեր հայրենակիցներին, որոնք ազատագրական պայքարի ամենադժվար օրերին իրենց արժանապատիվ լռությամբ և բեր չդառնալով մեզնից որևէ մեկի կամ պետության ուսերին պայքարի մաս կազմեցին, հասկանալով, որ մենք ավելի կարևոր խնդիրներ ունենք լուծելու։ Եվ իմ գլուխն եմ խոնարհում մեր այս ազգային հպարտության և ազնվության առջև։ Իհարկե, անկախության 26 տարիները, ինչպես ասեցի, հեշտ չեն եղել։ Շրջապատում, պատերազմ, անհրաժեշտություն հսկայական մարդկային ռեսուրսներ և ֆինանսական ռեսուրսներ կենտրոնացնել զուտ պաշտպանական խնդիրների վրա։ Հայաստանի Հանրապետություն այսօր ունի բանակ, որը իր տեսակով և չափով չի զիջում շատ եվրոպական բանակների, և նույնիսկ քանակով, սակայն այդ երկրներում բյուջեն բազմամիլիարդ է, և այդ պետությունների բյուջենները բազմամիլիարդ են, սակայն մենք կրում ենք այդ բեռը արժանապատվությամբ։ 26 տարիները, իհարկե, հաղթանակների և
անհաջողությունների տարիներին, բայց 26 տարիները մեր մեծ հաղթանակի տարիներն են, հաղթանակ Արցախյան ազատամարտում, որը մեզ վերադարձրեց մեր ազգային արժանապատվությունը։ Տարիներ հետո, գուցե հարյուրավոր տարիներ հետո մենք կրկին անգամ զգացինք հաղթանակի, մեծ հաղթանակի բերկրանքը և քաղց սրհամը։ Դարձանք ազգ, որը ուղիղ կանգնած է և վստահ է, որ ինքը իր մարդկային ռեսուրսներով, իր ժառանգությամբ, իր հոգևոր արժեքներով և պատրաստակամությամբ կարող է պաշտպանել իր իրավունքները։ Ունեցել ենք հաղթանակներ, Սարդարաբադ, Պաշապարան, ունեցել ենք մեծ կորուստներ, բայց Արցախյան հաղթանակը յուրօրինակ է։ Եվ մեզ յուրաքանչյուրին դարձնում է հաղթող ժողովրդի զավակ, որով պետք է հպարտ լինենք։ 30 տարիների ընթացքում, հաղթանակների հաջողությունների ընթացքում կառուցեցինք հայրենիք, որ իհարկե 26 տարի առաջ շատ ավելի փոքր էր և իր տնտեսական չափով և հզորությամբ, սակայն գուցե ավելի արդարացի։ Հանրությունը մեր շատ ավելի քիչ էր բևեռացված աղքատի և հարուստի իմաստով։ Այսօր մեր պետությունը ավելի հզոր է, ավելի հարուստ, բայց նաև բևեռացված և հաջողությունների և դժվարությունների կողքը ունենք, աղքատություն, սոցիալական անհավասարություն, որ մեր բոլորի խնդիրն է։ Ինչևից է, 26 տարիները մեր տարիներն են, մեր բոլորի տարիներն են, ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, այլ նաև Արցախի ժողովրդի և մեր ողջ Սփյուռքի տարիներն են, և հաջողությունները, և անհաջողությունները, և դժվարությունները։ Այնպես որ կարծում եմ, հաջորդ 26 տարիները մենք պետք է կառուցենք հիշելով և չմոռանալով այն հաջողությունների բանալին, որ ինքներս ենք հայտնաբերել, և նաև չմոռանալով այն դասերը, երբ մենք արել ենք սխալներ, որպեսզի այլևս երբեք չկրկնենք։ Այսօր այս պահին մեր հանրապետությունը, Հայաստանի քաղաքացիները, Արցախի ժողովրդը և Սփյուռքը կանգնած են նոր խաչմերուկի առջև։ Դա սահմանադրական փոփոխությունների և նոր 21-րդ դար մտնելու փոփոխություններն են։ Եվ եթե թույլ տաք, քանի որ ես կարծում եմ այդ փոփոխությունները շատ էական և նաև պատմական են, եթե թույլ տաք, ես ընթերցեմ որոշ գրառումներ, որ արել եմ, որպեսզի ավելի հստակ լինեմ, քանի թե պարզ խոսեմ։ Այսօր հասել ենք մի հանգրվանի, երբ անհրաժեշտ են դարձել որակական անցումներ և էական տեղաշարժեր, ինչպես պետական կառավարման համակարգում, այնպես էլ տնտեսության մեջ և հասարակական կյանքում։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության բարեփոխումների համատեքստում օբյեկտիվ անհրաժեշտություն է դարձել Հայաստանի որպես խորհրդանական հանրապետության կառավարման համակարգի նորովի օրենսդրական կարգավորումը, պետական ապարատի արդյունավետության բարձրացումը, բոլոր պետական մարմինների փոխհամաձայնեցված գործունեության ապահովումը, իշա հասարակության առաջ ծառացած խնդիրների։ Ավելի քան վստահ եմ, որ պետությունը կարող է դառնալ իրավական ու սոցիալական միայն այն դեպքում, եւ իրական երաշխիքներ կապահովեն մարդը բարձրագույն արժեք է սահմանադրական սկզբունքի կենսագործման համար։ Իսկ դա նշանակում է ապահովել մարդու իրավունքների և ազատությունների հարգման, իրացման, պաշտպանության հատուկ գործող կառուցակարգեր, բարձրացնել իրավապահ մարմինների պատասխանատվությունը ու հաշվետվողականությունը հասարակության առջև, սոցիալական կյանքի բոլոր ոլորտներում անշեղորեն կիրառել օրինականության, ժողովրդավարության, հրապարակայնության, օրենքի առջև բոլորի հավասարության, մարդասիրության և արդարության սկզբունքները։ Հարկավոր է բարձրացնել հանրության վստահությունը արդարադատության մարմինների նկատմամբ,
ինչը հնարավոր է միայն դատական իշխանության համակարգում կոռուպցիայի բացառման պարագայում։ Կարծում եմ այստեղ իր վճռական խոսքը պետք է ասի բարձրագույն դատական խորհուրդը։ Քաղաքացիական հասարակության կայացման համար կարևոր պայման է նաև հանրային և մասնավոր հատվածների համագործակցությունը, սոցիալական տարբեր շերտերի ներգրավումը, համազգային նշանակություն ունեցող խնդիրների լուծմանը, յուրաքանչյուրը իր հնարավորությունների և կարողությունների սահմաններում։ Ժամանակի պահանջներին համահունչ պետության զարգացումը հնարավոր է անձ հասարակություն պետություն, այսինքն այդ երեք հիմնական դրույթների փոխհարաբերություններ նոր մշակույթի արմատավորման, փոխադարձ վստահության ու պատասխանատվության մթնոլորտի ձևավորման ճանապարհով։ Այս համատեքստում ցանկանայի առանձնացնել մի քանի մտքեր և սկզբունքներ, որոնք կարծում եմ պետք է դևեն մեր գործնեության հիմքում, առնվազն իմ գործնեության հիմքում։ Առաջինը կանվանեի անհանդուրժողականություն, կամ նախընտրելի ուրիշ բառ՝ հանդուրժողականություն, դրական։ Հնարավոր չէ զարգանալ և առաջ շարժվել, երբ հասարակությունը միասնական չէ։ Երբ ցանկացած անգամ փոքր տարաձայնությունը արհեստական ջրբաժանների, հասարակության տարբեր հատվածների մարգինալացման պատճառ է դառնում, ցանկացած նոր կառուցողական գաղափար անմիջապես վերջվում է միայն այն պատճառով, որ գալիս է հակառակ թիմից։ Ով, բայց հայ ժողովուրդը անհանդուրժողականությունը տեղի տալու շռայլություն իրեն չի կարող թույլ տալ։ Ու խնդիրն այն չէ, որ անհանդուրժողականությունը տեղի տալով մենք խոցելի ենք դառնում արտաքին թշնամու առջև։ Իրականում խնդիրն այն է, որ անհանդուրժողականության դեմ կանաչ լույս վառելով մենք ինքներս ենք կոտրում լավ ապագա ունենալու մեր բոլոր հույսերը և հասարակության և հանրության հիմնական կառույցները։ Երբ ես խոսում եմ անցած 30 տարիների մեր ձախողումների մասին կամ անհաջողությունների, նաև նկատի ունեի այն պատերը, որոնք կառուցել ենք ինքներս մեր մեջ, Հայաստանի և Սփյուռքի մեջ, Հայաստանի ներսում տարբեր շերտերի, քաղաքական ու սոցիալական տարբեր խմբերի միջև։ Ցավալի է, որ փոփոխությունները, որոնք մեր երկիր եկան և որոնց խորհրդանիշը Բեռլինյան պատի անկումն էր, մեզ տարան մի շարք նոր պատերի կառուցման, որոնք բոլորն էլ անհանդուրժողականության ծնունդ են։ Անհանդուրժողականության այլընտրանքը երկխոսությունն է, ազատ մտքի և ազատ կարծիքի արտահայտումը, միմյանց լսելու և հասկանալու անգնահատելի կարողությունը։ Բնական վիճակ է, երբ օրակարգային մի շարք հարցերի շուրջ առկա են տարբեր մոտեցումներ, ունկալումներ, սակայն անբնական է, երբ զուտ կարծիքների բազմազանությունը մենք վերածում ենք անհանդուրժողականության ջնջում ենք հատման կետերը և այրում ենք կամուրջները։ Անարդարության, խաբերության, կեղծիքի, կոռուպցիայի հանդեպ անպայմանորեն անհանդուրժող լինելով հանդերձ, այս բոլոր երևույթների նկատմամբ պետք է անհանդուրժող լինենք։ Մեզ պետք է թույլ չտալ, որ այդ վիճակը խաթարի մեր հանրային և ազգային համերաշխությանը և միասնությանը։ Մյուս գաղափարը, որ կուզեի ձեզ հետ կիսվել, դա պայքարն է անընդունելի երևույթների նկատմամբ։ Գուցե գրառումս անվանեմ կոռուպցիայի մասին։ Անշուշտ կոռուպցիան ավերիչ ազդեցություն ունի մեր կյանքի բոլոր ոլորտների վրա։ Այն խաթարում է օրինական և բնական հարաբերությունների ողջ շղթան, մարդու իրավունքը դարձնում արք ու վաճառքի առարկա։ Ցավալի է նաև, որ հասարակությունը ընդհանուր դժգոհություն արտահայտելով առանձին կոնկրետ դեպքերում կամ առանձին փաստերի նկատմամբ կարող է ունենալ մեղմ ասած հանդուրժողական վերաբերմունք։ Անհրաժեշտ է քաղաքական կամք վերջին տարիներին կառավարության կողմից իրականացվող մեծ համակարգված հետևողական աշխատանքը, որը ես գնահատում եմ,
պետք է ունենա իհարկե լայն հանրային աջակցություն։ Օրինականության ամրապնդման յուրաքանչյուր փուլ, յուրաքանչյուր առանձին փաստ նպաստելու է հասարակության վստահության աճին։ Իր հերթին հասարակության վստահության մակարդակի բարձրացումը պարարտ հող կստեղծի օրինականության ամրապնդման և կոռուպցիոն ռիսկերի նվազեցման համար։ Շատ կարևոր է, որ այս գործընթացը լինի անշրջելի և մարդիկ հավատան դրան։ Հաջորդ գրառումս՝ քաղաքացիական հասարակություն կամ քաղաքացիների հասարակություն։ Անհրաժեշտ է, որ մենք և մեզնից յուրաքանչյուր լինի դաշխանության, ընդդիմության, քաղ հասարակության լրատվական դաշտից կարողանա ամբողջությամբ գիտակցել, կարևորել պատասխանատվությունը և իր վրա կրել պատասխանատվության այն բաժինը, որը իրեն է տրված երկրի զարգացման հարցում, չխուսափելով նաև որոշ դեպքերում ցույց տալ նախաձեռնություն։ Քաղաքացի լինելը այն եզակի ռեսուրսներից է, որ մեզ կձերբազատի ամեն ինչում մեղավորներ ու պատասխանատուներ փնտրելու երևույթից։ Ինքներս մեզ չաթարացված իներտության կարգավիճակում դնելուց կազատի, ուրիշներից ինչ-որ բան պահանջ ներկայացնելուց կազատի։ Քաղաքացի լինելը, ինչպես նշեցի, մեր բացարձակ անհրաժեշտությունը, ցավոք սրտի 88-ից մինչև այսօր գրում ենք Հայաստանի այսօր քաղաքացու անձնագիրը, բայց մեր հոգում քաղաքացի լինելու ոգին 88-ից մինչև այսօր ցավով ես համենայն դեպս կարող եմ ասել, որ տեսնում եմ նվազած։ Պատմության կրիտիկական պահերին մենք բռունցքվել ենք, միասնական ու պատասխանատու ենք դարձել, կրկին դարձել քաղաքացի։ Եվ հեռու չէ 2016 թվականի ապրիլը, և կրկին յուրաքանչյուր հայ երիտասարդ մեր տարիքի անձնավորություն, ծեր և փոքր, նոր կրկին դարձավ քաղաքացի և դուրս եկավ մեր երկրի Արցախի պաշտպանությանը։ Իհարկե, սա միայն հայկական ֆենոմեն չէ, սակայն կարծում եմ, որ կարևոր է, որ մեզնից յուրաքանչյուրը քաղաքացի լինի այսօր, երեք և վաղը, և ոչ միայն այն պահերին, երբ մեծ վտանգ է սպառնում, որտև այսօրվա ռազմաճակատը պայքարի Արցախի հիմնահարցի լուծման, մեր երկրի ամրապնդման, պաշտպանունակության, քաղաքացիական հասարակության կառուցման այսօրվա ճակատը ամեն օր է և ամեն պահի, և կարող է լուծվել միայն քաղաքացիների ընդհանուր ջանքերով։ Այս տարիների մեր մեծագույն ձեռքբերումներից մեկը քաղաքացիական հասարակության գոյություն ստեղծումն է հանրապետություն։ Այսօր ունենք երկրի քաղաքական համակարգում իր տեղն ու դերը գիտակցող, սոցիալ-քաղաքական խնդիրների մասին իր պատկերացումն ունեցող կենսունակ քաղաքացիական հասարակություն, որին վիճակված է մեծ դեր խաղալու Հայաստանի ժողովրդավարացման գործում, լինելով իշխանության թափանցիկ ու հաշվետու լինելու հիմնական պահանջատերը։ Քաղաքացին պետք է արթնանա ոչ միայն համապետական և տեղական ընտրությունների ժամանակ կամ սոցիալական սուր հարցերի բարձրացնելից, որ ինքնին բնական է և լավ է, այլ քաղաքացիական ակտիվ դիրքորոշումը պետք է դրսևորվի ամենօրյա կյանքում, խոտելի երևույթների, անարդարության դեմ անհանդուրժողականությամբ։ Սոցիալական արդարություն, մեկ այլ գրառում։ Սոցիալական արդարության պահանջը մեր հասարակության ամենազգայուն խնդիրներից մեկն է։ Սոցիալական արդարության յուրաքանչյուր դեպքի կամ սոցիալական անարդարության յուրաքանչյուր դեպքի կամ նույնիսկ դրա մասին չճշտված որևէ տեղեկության նկատմամբ հանրության արձագանքը չափազանց սուր է, և դա պատահական չէ, հասարակության տարբեր շերտերի միջև առկա սոցիալական բևեռացման բարձր մակարդակը, գործազրկությունը, անտարբերությունը, բյուրոկրատական քաշքշուկը մարդկանց դարձնում են թերահավատ և օտարում հասարակական գործընթացներից։ Ի վերջո,
Քրիստոնեական բարոյականության տեսակետից մարդը չի կարող իրեն լիարժեք երջանիկ զգալ աղքատության հարևանության պայմաններում։ Հասկանալի է, որ ստեղծված իրավիճակի արմատական փոփոխությունը բոլորիս պարտքն է։ Քաջալերելով սոցիալական արդարության վերացման պետության նախաձեռնությունները, անհատների եւ հասարակական կազմակերպությունների ակտիվ վերաբերմունքը, բարեսիրական ու բարեգործական ծրագրերը, այնուամենայնիվ հացի համակարգային եւ ամբողջական լուծումը մեր բոլորի կարևոր խնդիրներից է։ Մեկ այլ գրառում՝ երկարաժամկետ պլանավորում եւ շարունակելիություն։ Մենք կարողանանք այլ առ այլ հասնել մեր առջև ծառացած խնդիրների լուծմանը, եթե մշտապես շարժվենք խնդիրների լուծման թիրախային, նախապես մշակված գործողություններով։ Անժխտելի է, որ պատմության քաղաքակրթական քարուղիներում, մեր հասարակական քաղաքական կյանքի տարբեր ոլորտներում հսկական փորձ են կուտակել։ Հետևաբար մեր առաջընթացի համար էական է շարունակելության սկզբունքի պահպանումը, որի պարագայում ուղղակի չկա տարբերակ կամ պարբերաբար կրկնվող մի միտք, ամենի ջնջելու և զրույց սկսելու իրավունքը։ Ժառանգությունը, մեր փորձը հսկայական դեր ունի մեր կյանքում։ Հավատացած եմ, որ մեր ժողովրդի անցյալում հեռու թե մոտ չկա մի ժամանակաշրջան, որ մենք չունենանք լավը գտնելու և ընդօրինակելու օրինակներ։ Պետության առաջընթացը պահանջում է ինստիտուցիոնալ, նորմատիվ իրավական, գործառույթային, կազմակերպչական լուրջ փոփոխություններ, սոցիալական բոլոր համակարգերում հստակ գործող կառուցակարգեր, հասարակական հարաբերությունների լիարժեք և արդյունավետ օրենսդրական կարգավորում։ Անհրաժեշտ է հասարակական իրավագիտակցությունը և իրավական մշակույթի աստիճանական բարձրացում, օրենքի նկատմամբ հարգանքի և պատասխանատվության դաստիարակում։ Ես երազում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է դառնա դինամիկ զարգացող ինտելեկտուալ երկիր և որպես միջազգային իրավունքի ինքնույն սուբյեկտ ավելի ամրապնդի իր դիրքերը որպես անկախ և ժողովրդավար պետություն։ Ազգային և պետական կարևորագույն արժեք ու հիմնասյուն է մեր մայրենի լեզուն։ Այն բացառիկ դեր ու նշանակություն ունի հայացի մտածողության և աշխարհը ամբռնման ձևավորման հարցում։ Շատ ուրախալի է, որ բարեփոխված սահմանադրության սահմանադրական կարգի հիմունքներում 3 հոդված վերաբերում է հայոց լեզվին։ Ցավոք, պատմական հանգրվանների բերումով ունեցել ենք լեզվական զգալի կորուստներ, և ոչ միայն մեր բարբարները բուն Հայաստանի Հանրապետություն, որոնց նկատմամբ ես խորին հարգանք ունեմ, քանի որ դրանք մեր ազգային ժառանգությունն են, ամենամեծ կորուստը կարող ենք ունենալ կապված արևմտահայության, արևմտահայերենի հետ։ Եվ մեզ պետք է զգոնացնի այն փաստը, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ի որոշմամբ արևմտահայերենը մտել է այն լեզուների շարքի մեջ, որոնք վտանգված են։ Հայկական պետականությունը և Սփյուռք Հայաստան միասնությունը կարող է գոյություն ունենալ նաև երկլեզու հայ ժողովրդի միասնության պայմաններում։ Մյուս գրառումս հայկական Սփյուռքն է, բայց երևի չկարդամ գրառումս, քանի որ փորձառությունս անհատի է, որ իր կյանքի մի մեծ մասը անցկացրել է դրսում, և որպես Հայաստանի քաղաքացի, և պետական ծառայող, և որպես ազատ մարդ։ Այսինքն, ես ունեմ անձնական և ընտանեկան փորձառություն Սփյուռքի հետ կապված։ Սփյուռքը իհարկե իրականություն է, աշխարհի մոտ 130 տարբեր երկրներում, և տարբեր գնահատականներ, իմ գնահատականներով 10-12 միլիոնից ավել։ Իհարկե Սփյուռքի պատմությունը ես պետք է որ ձեզ ներկայացնեմ, սակայն եթե պատմականորեն նայենք ժամանակացույցին,
մենք ժողովուրդ ենք, որ սկսել է հարաբերվել աշխարհի հետ իր զավակներին ուղարկելով ճակերտների մեջ ասած ճանապարհորդության, բայց այդ ճանապարհորդությունը եղել է գործնական, առևտրական, մշակութային, ի տարբերություն այլ ազգերի, որոնք ճանապարհորդել են Ալեքսանդր Մեծին նման ռազմական հաղթանակներով մինչև Հնդկաստան կամ մեծ մոնղոլական հորդայից մինչև Եվրոպա։ Մենք չենք եղել ռազմատենչ ճանապարհորդեր, եղել են գործնական, տնտեսավարող և մեր մշակույթը կրող մեր հետ։ Հայկական սփյուռքը մինչև 19-րդ դարի վերջը և մեծ եղեռնը զարգացել է հենց այդ հիմունքներով։ Եվ շատ քիչ ազգեր կան աշխարհում, որ այսօր կարող են ասել, որ իրենց և տնտեսական և մշակութային ներկայություն ունեն Սինգապուրից, Հոնկոնգից, Կալկատայից, Մադրասից, մինչև Պետերբուրգ, Մոսկվա, մինչև Փարիզ, Մանչեստեր, Նյու Յորք, Լոս Անջելես և Բուենոս Այրես։ Համարյա չկան այդպիսի ազգեր, քիչ են, մի քանի։ Սա հսկայական արժեք է։ Իհարկե հայկական սփյուռքի մեծացման երկրորդ փուլը ողբերգական էր մեծ եղեռնից հետո։ Սակայն մեր հայրենակիցները, կրելով այդ մեծ դժբախտության բեռը և հսկայական տնտեսական դժվարությունները, կարողացան իրենց վերականգնել, այդ երկրների լավ քաղաքացի դառնալ, նշանակալի ներկայություն և ազդեցություն ունենալ ոչ միայն այդ երկրների տնտեսությունների և մշակույթի մեջ, այլ դառնալ աշխարհին հայտնի աշխարհահռչակ մարդիկ, և տարօրինակ չի, որ Հայաստանի Հանրապետության մի քանի ազգային հերոսներ ներկայացնում են և մեր սփյուռքը. Քրք Քրքորյան, Էռնեկյան, Շարլ Ազնավուր, Մոնտե Մելքոնյանին ես դժվարանում եմ անվանել սփյուռքը հայ, գուցե արցախահայ։ Փաստը նա է, որ սփյուռքը նույնպես դինամիկ փոփոխությունների ընթացքի մեջ է։ Եվ այն ամեն օր ընդդիմակայում է հսկայական փորձությունների։ Բավական է տեսնենք, թե ինչ է կատարվում միջին արևելքում, միգրացիոն պրոցեսները, որոնք կատարվում են աշխարհում, Միացյալ Նահանգներից մինչև Լատինական Ամերիկա և Եվրոպա։ Փաստ է նաև, որ սփյուռքի ներուժի փոքր մասն է օգտագործվում Հայաստանի զարգացման համար։ Անհրաժեշտ է համակարգված աշխատանքներ տանել այդ հսկայածավալ ներուժը հայրենիքի գիտական, կրթական, տնտեսական, սոցիալական առանց կարևորագույն խնդիրների ուղղությամբ ներգրավելու։ Այս գործում և պետությունը, և սփյուռքի բոլոր կառույցները պետք է ունենան հստակ ծրագիր։ Հայկական սփյուռքի և գոյությունը և գործունեությունը ինքնանպատակ չէ, դա սոսկ լեզվի, հավատի, հայրենի ավանդույթների պահպանությունը չէ։ Սփյուռքը հայ ժողովրդի դարավոր իղձերի իրականացման կարևորագույն երկու լծակներից մեկն է, հայրենիքի կողքին հավասար իրավունքներով և պատասխանատվությամբ։ Մեկ ուրիշ գրառում, որը կուզեմ ոչ թե կարդալ, այլ խոսել, դա արտագաղթն է։ Արտագաղթի մասին խոսելիս կարող ենք տարբեր մոտեցումներ ունենալ։ Նախ մարդկային տեղաշարժերը, միգրացիան կամ միգրացիոն երևույթները 21-րդ դարի, 20-րդ դարի երևույթ են։ Մարդիկ տեղափոխվում են մի տեղից մյուսը այսօր շատ ավելի ազատ աշխարհում, շատ ավելի մեծ հնարավորությունների, և այս արտագաղթի երևույթը կարող է դիտարկվել նաև դեմոգրաֆիկ երևույթ։ Դեմոգրաֆիկ խնդիրներ ունեն բոլորը համարյա, մեր հարևաններից սկսած, և եթե ծանոթ եք այն արտագաղթի այն թվերին, որ մեր հարևան պետություններում կան, կարծում ենք չենք զարմանա, որ նրանք շատ չեն տարբերվում Հայաստանից, գուցե նաև ավելի մեծ են։ Դեմոգրաֆիկ խնդիրներ ունեն մեծ պետություններ, Ռուսաստանը ունի հսկայական դեմոգրաֆիկ խնդիրներ,
Ռուսական բնակչության մեծ մասը Ուրալից դեպի արևմուտք է, իսկ Ուրալից արևելք հսկայական տարածությունները բնակեցված չեն։ Դեմոգրաֆիկ խնդիրներ ունեն Միացյալ Նահանգները եւ նախորդ ընտրությունների տեսակ ինչպեսի արձագանք եղան այդ դեմոգրաֆիկ խնդիրներին։ Եվրոպան ունի հսկայական դեմոգրաֆիկ խնդիրներ, որոնց արդյունքում այսօր մեծ լարվածություններ կան եւ Brexit-ը, Brexit կոչվածի պատճառներից մեկը հենց դեմոգրաֆիկ խնդիրներն են։ Բայց մեզ համար դեմոգրաֆիան ունի մի քանի խնդիրներ, խնդրումներ։ Նախ արտագաղթն է մեծ չափերի, համեմատաբար մեզ համար, բայց ցավալի։ Եվ ցավալի է նաև, որ բավարար չէ ներգաղթը, որովհետև դեմոգրաֆիա միշտ բալանսի մասին։ Արտագաղթ մարդկանց չես կարող արգելել, ճանապարհորդել, գնալ մի տեղափոխվել մի տեղից մյուսը, սակայն եթե ճիշտ բալանս ունես եւ եթե դրական բալանս ունես ավելի լավ, եթե ներգաղթը ավելի մեծ է, քան արտագաղթը, շատ ավելի լավ։ Սակայն մեր դեպքում ցավոք սրտի այդպես չէ, արտագաղթը գերակշռում է ներգաղթին։ Ունենք նաեւ ուրիշ դեմոգրաֆիկ խնդիր, որտեղ 26 տարիների ընթացքում աստիճանաբար Հայաստանը կամաց-կամաց վերածվում է մի մեծ մայրաքաղաքի երկրի։ Հայաստանը սկսում է սեղմվել դեպի Երևան, իսկ Երևանն էլ տնտեսական եւ զարգացման իմաստով կամաց-կամաց դեպի Երևանի կենտրոն։ Սա մեծ եւ կարեւորագույն խնդիր է, որի նկատմամբ պետք է լուրջ ուշադրություն սևեռել եւ որևէ լուծում, լինի դա հարկային արտոնություններ, վարկային արտոնություններ, ազգային ծրագրեր, քաջալերում, ազգային բարեգործություն, որևէ նմանատիպ ծրագիր քաջալերման կարիք ունի, որովհետև մեր հեռավոր գյուղերը կարոտ են մեր ուշադրությանը, սահմանամերձ գյուղերը, ավանները կարոտ են այդ ուշադրությանը եւ համասեր պետք է վերաբաշխվի։ Իհարկե այստեղ Սփյուռքը մեծ դեր ունի, մեծ դեր ունենք նաեւ մենք, որովհետև ինձ համար տարօրինակ պատճառներով մենք մեր ազգային արժեքների գնահատման ճանապարհին շատ բարձ քայլեր, չգիտես ինչու, չենք կատարում։ Կան տարբեր թվեր, թե Հայաստանից ամեն տարի որքան տուրիստ է գնում, ասենք հարևան Վրաստան։ Թվերը տարբեր են, բայց այդ թվերը հարյուրավոր հազարների մասին են խոսում, մինչև 1 միլիոնի։ Եվ կան թվեր, թե քանի տուրիստ կամ այցելու ունենք Գյումրի, Վանաձոր կամ Արցախ, եւ այդ թվերը հարյուրավոր հազարներ չեն, խոսքը գնում է 1-2 տասնյակի կամ 3 տասնյակի մասին։ Եվ իհարկե Արցախը մեզ համար ոչ միայն մեր ազգային արժանապատվության վայրն է, այն հերոսական ժողովրդի բնակավայրը, որը մեզ վերադարձրեց հաղթանակի բերկրանքը, բայց դա փայլուն գեղեցիկ երկիր է, ազնիվ մարդկանցով, այսօր հսկայական ենթակառուցվածքներ կան, որոնք վերականգնվել են, հյուրանոցներ հազարից ավելի տեղերով, եւ այդ գեղեցիկ աշխարհը, չգիտես ինչու, մենք չենք այցելում։ Չենք այցելում նաեւ Գյումրի, չենք այցելում նաեւ հեռավոր գյուղերը։ Չէ՞ որ նրանցից յուրաքանչյուրը ունի իր դեմքը։ Եթե Իտալիա տեղափոխվենք, ապա ինքը իտալացին, որ հյուսիսում է ապրում, իր ամառը հաճուկով անցկացնում է հարավում։ Միլանի ժողովուրդը սիրում է Սիցիլիայում անցկացնել, եւ ամեն մի տեղից մյուսը տեղափոխվելիս դու հանդիպում ես իտալական, բայց առանձնահատուկ մշակույթի։ Նույնը Հայաստանն է։ Բավական է գնանք դեպի հյուսիս, դեպի Սևան, կհանդիպեք մի մշակույթի, որ կոչվում է Գավառ։ Գավառը ոչ միայն Գավառի տեղական մշակույթն է, այլ նաեւ մեր պատմական մշակույթը եւ լեզուն, Բայազետի եւ Իգդիրի շրջանի։ Բավական է գնալ դեպի Գյումրի, Գյումրին ոչ միայն Ալեքսանդրովա Գյումրու եւ Ալեքսանդրապոլի մշակույթն է, դա մեր պատմական Էրզրումից, Ղարսից միջև Ախալքալակ եւ Ախիցխա, մեր Կառնո դաշտի մշակույթն է, լեզուն, այն փայլուն ներկայությունը։ Չգիտեմ, Գյումրի քաղաքը ինձ համար շատ ավելի գեղեցիկ է, քան ստե հին Թբիլիսին։ Պարոն Սարգսյան, ներողություն եմ խնդրում, ես 1 րոպեով ձեզ ընդհատեմ։ Ես ցանկանում եմ 1 րոպե, ցանկանում եմ խնդրեմ իմ գործընկերներին,
որպեսզի մենք չընդհատվենք եւ պարոն Սարգսյանը շարունակի իրեն ելույթը, ավարտելուց հետո նոր կանենք ընդմիջումը մեր։ Շնորհակալություն։ Ես հանգարում եմ շնորհակալություն։ Դուք չէ, մենք արդեն տվեցին համաձայնություն բոլորը, որ դուք շարունակեք։ Դուք դեռ 20 րոպե ունեք։ Շատ լավ, փորձեմ։ Խոսում ենք արտագաղթի մասին եւ արտագաղթի լուծումների ճանապարհները բազմա արտագաղթի արգելման կամ ոչ թե արգելման, ներողություն, շատ ներողություն, չես կարող արգելել, մարդիկ ազատ են։ Կանխարգելելու կամ ներգաղթ ավելացնելու, մարդկանց կապելու իրենց երկին բազմաթիվ լուծումներ են։ Նրանց մասին ես խոսեցի, այն նեգատիվ երևույթները, որոնց մենք պետք է հաղթարենք, կոռուպցիայից մինչև անհանդուրժողականություն, սոցիալական արդարություն եւ այլն։ Բայց դա բավարար չի լինելու, կան դրական քայլեր եւ այդ քայլերի մի մեծ մասը նույնիսկ մեծ ներդրում կամ պետական որոշում չի պահանջում։ Ինչու չեն կարող մենք մեր հայրենասիրությունը կիրառենք այսօր, ոչ 2016-ին միայն ապրիլին, այլ մեր երեխաների հետ շաբաթ-կիրակի օրը գնանք Գյումրի, այդ գեղեցիկ փայլուն քաղաքը, կամ գնանք Վանաձոր եւ անցկացնենք Արցախում մեր ծննդյան օրը։ Եվ ոչ միայն մենք, մեր գնալով մեր հետ կտանենք նաեւ մեր ազգակիցներին, սփյուռքահայերին, այսինքն ներքին ազգագրական, ազգային ժողովրդական մեր արժեքների վրա հիմնված այս փոքրիկ տեղաշարժերը հսկայական ազդեցություն կարող են ունենալ։ Սահմանամերձ գյուղում այսօր կարող եք ասեք ճանապարհ չկա, նշան չկա, քիչ թվով մարդ կա, բայց բավական է այդ գյուղը սկսեն մարդիկ այցելել, առաջի այցելուների համար դժվար կլինի։ Ճանապարհն էլ կսարքվի, փոքրիկ հյուրանոց էլ կլինի, եւ այդ գյուղը սկսի կամաց-կամաց վերանորոգվել։ Սփյուռքից մեր եղած հայրենակիցը ուրախությամբ ներդրում կանի փոքրիկ հյուրանոցի, փոքրիկ տնտեսության մեջ եւ այլն եւ այլն։ Հետևաբար ճանապարհները հաղթարելու մեր խնդիրները ոչ միայն օրենքներն են, ոչ միայն որոշումներն են, այլ պարզ հայրենասիրական մարդկային վերաբերմունք։ Գյումրի քաղաքը, քաղաքը, որ ունի մեծ պոտենցիալ եւ տրադիցիաներ, սովորություններ։ Ես Գյումրիում եմ վերջերս, հանդիպեցի մշակութային գործիչներին, շատ լավ դպրոց գնացի, համասարանական ուսանողներին, բայց ամենահետաքրքիր եւ ջերմ հանդիպումը Գյումրի քաղաքի վարպետների հետ էր, ուստաների հետ։ Քանի քաղաք է մնացել աշխարհում, որ ունի նման տրադիցիա։ Լոնդոնի Սիթին ժամանակին ստեղծվել է որպես համքարությունների կենտրոն, այսինքն արհեստավորների կենտրոն։ Դարել է այսօր աշխարհի ամենահայտնի Սիթին, ֆինանսական կենտրոն, բայց սկսվել է արհեստի, վարպետի նկատմամբ, վարպետների քաղաք է Գյումրին։ Վարպետների քաղաք էր նաև մեր Երևանը, կրկին ազգային ժառանգության մասին։ 1960-ականներին, 70-ականներին, եթե հիշում եք, եւ ես շատ լավ եմ հիշում, երբ որ հայրս իմ ձեռքս բռնած քայլում էր քաղաքում, իր հայրս ճարտարապետ էր, հանդիպում էր հայտնի ճարտարապետների, Ռաֆո Իսրայելյանի, Մատիրոս Սարյանին ենք այցելել բազմիցս, եւ բար կար, որ օգտագործվում էր, որ ամենաբարձր շքանշանից ավելի բաց է վարպետ։ Երևանը վարպետների քաղաք էր, մշակութային վարպետների։ Եվ մենք ազգ ենք, որ այդ վարպետների որակը կրում ենք մեր մեջ, եւ այդ վարպետների որակը մեծ ճանաչում ունի աշխարհով մեկ։ Աշխարհը այսօր գիտի եւ Արամ Խաչատրյանին եւ Կոմիտասին, գիտի եւ Արշիլ Գորկուն եւ Մարտիրոս Սարյանին, գիտի եւ Վիլյամ Սարոյանին եւ Հրանտ Մատևոսյանին եւ այլն եւ այլն եւ այլն։ Եվ ես կարծում եմ հաջորդ սերունդները այդ ցանկը բազմապատկելու են, որովհետեւ մենք փոքր պետություն ենք, բայց համաշխարհային եւ համաշխարհային մշակութային ազգ։ 2-3 բառ, քանի որ երևի արդեն 15 րոպե ունեմ, մի քանի կարևոր խնդիրների մասին։ Նախ եւ առաջ կրկին խաչմերուկում ենք 21-րդ դարի մարտահրավերների, եւ 21-րդ դարը բարեբախտաբար փոփոխվում է։ Այն չի լինելու բնական ռեսուրսների, պարզ բանկային կենտրոնացման, բանկային օլիգարխիայի դար, եւ լինելու է նոր տեխնոլոգիաների մտքի դար։ Եվ այդտեղ մեր հայ ժողովուրդը իր ունակություններով եւ ընդունակություններով ամենաբարձր մեծ հնարավորությունները ունի նորից հաղթող
լինելու։ Իհարկե այս տրամաբանությունը մեզ տանում է հաջորդ խնդրին, որը կոչվում է կրթություն։ Ժամանակակից տեխնոլոգիաները չեն կարող իհայտ գալ կամ ինքն իրեն ծնվել, եթե չունենք հստակ կրթական բարձր որակի համակարգ։ Իհարկե ունենք այսօր Երևանում մի քանի փայլուն դպրոցներ, որոնք ես ասեմ, եւ դրանք հին մեր դպրոցներն են, ասենք ֆիզմա դպրոցից սկսած, քվանտից մինչեւ նոր դպրոցները, որտեղ ազատ երեխաներ են կրթվում, այբը։ Ունենք Թումո, որը իր կրկնօրինակը չունի աշխարհում։ Մենք այդ հայերս, այդ know-how-ի հեղինակն ենք, որ կարող ենք արտահանել։ Եվ վստահ եմ, պետք ունենք վերագնահատել և վերաստեղծել ողջ կրթական համակարգը ուղղելով այն դեպի 21-րդ դար։ Եվ վստահ եմ, որ կարող ենք անել։ Պետք է ունենանք նոր Թումոներ ճակերտների մեջ վերցրած, բայց որ ամենակարևորն է, մենք պետք է հստակ մտածենք դպրոցական կրթության մասին, ոչ միայն Երևանում կամ Երևանի էլիտար դպրոցների մասին, այդ կրթական համակարգը պետք է լինի համընդհանուր համատարած։ Եվ այն իր մեջ պետք է ներառի նաև մեր Սփյուռքին։ Հանճարները չեն ծնվում մայրաքաղաքների լավ ընտանիքներում, հանճարները տաղանդավոր մարդիկ ծնվում են ամենուր, և ամենահաճախ ծնվում են հեռավոր գյուղերում տաղանդավոր երեխաները։ Մեծ բիզնեսմենները չեն ծնվում Նյու Յորքի կենտրոնում Ամերիկայի, այլ հեռավոր փոքրիկ քաղաքում։ Մեծ արվեստագետները չեն ծնվում Բեռլինում, ոչ Բախը, ոչ Բեթհովենը, ոչ Մոցարտը Բեռլինում չեն ծնվել, այլ հեռավոր տեղում։ Խորհրդային Միության տարիներին ունեինք փայլուն կրթական համակարգ։ Իմ առաջարկությունն է, վերագնահատենք, նայենք մեր ողջ կրթական համակարգը, վերցնելով այն լավագույնը, որ ունեինք խորհրդային տարիներին, այն լավագույնը, որ սովորել ենք այս տարիների ընթացքում, և ստեղծենք նորը, նոր հայկականը, 21-րդ դարի։ Ներդրումների մասին երկու բառ։ Այո, ես երկար տարիների փորձ ունեմ մեծ ընկերությունների հետ աշխատելու, միջազգային ինստիտուտների, բազմաթիվ բարեկամներ ունեմ, դա բնական է և ճիշտ է։ Բազմաթիվ բարեկամներ, իհարկե, եթե ես դիմեմ, կօգնեն, ասենք, իմ ծրագրերին, բարեգործական, կրթական, բայց երբ որ հարցը գալու է ներդրմանը, ապա ներդրման համար անհրաժեշտ պայմաններ պետք է լինեն։ Որևէ մեկը չի ներդրի միայն նրա համար, որ քո բարեկամն է։ Եվ այդ պայմանները հստակ են, որոնց մասին խոսեցինք, կոռուպցիայի վերացումից մինչև մշակութային արդարություն, որովհետև Հայաստանը տարբերվում է շատ ուրիշ երկրներից։ Մեծ ընկերությունները միջազգային կարող են ներդրումներ անել և անում են, ենթադրենք, ես չեմ ուզում վարկաբեկել կամ սխալ արտահայտվել, ասենք մի շարք երկրներում, Աֆրիկայում կամ ուրիշ տեղերում։ Եվ ներդրման իմաստը բնական ռեսուրսն է։ Այսինքն ներդրողի համար ինչ է կարևոր, բնական ռեսուրսը լինի, պայմանները լինեն, և այդ երկիրը լինի կայուն։ Թե ինչպիսին է այդ երկիրը, ժողովրդավարը, բոլորովին էական չէ, կարևոր է ռեսուրսը։ Հայաստանում ներդրումը չի լինելու ռեսուրսային, ինչքան էլ մենք մտածենք մեր ռեսուրսային բազայի մասին, լինի պղինձ, մոլիբդեն, ոսկի, որը շատ էական է մեզ համար, և այս խնդիրների նկատմամբ պետք է վերաբերվենք ինչպես 88 թվականին, այսինքն բնապահպանությունը դարձնելով կարևորագույն խնդիր, և դա պետք է իրականանա նաև ազգային ժողովում։ Ցանկացած օրենք, որ անցնում է այստեղ, պետք է անցնի և կոռուպցիոն տեստ, և պետք է անցնի բնապահպանական, և ամենակարևորը իրական կյանքի տեստ, ուղղված դեպի ապագան։ Այսինքն չընդունենք օրենքներ, գներեք, չընդունեք օրենքներ, որոնք վաղը պազվի, որ ժամանակավրեպ են, մնացել են 20-րդ դարում, բայց մենք պետք է լինենք 21-ում։ Հետևաբար, երբ որ խոսում ենք հայաստանյան ներդրումների մասին, ապա հայաստանյան ներդրումները տարբեր են լինելու։ Մենք մտածում էինք, որ ջուր կարող է արտահանենք, ջուր արտահանում ենք, և որքան շատ, այնքան լավ, բայց ջուրը մեր ամենամեծ բնական ռեսուրսն է, առանց ջրի չենք կարող ապրել, և ամենամեծ ուշադրությունը պետք է լինի ջրի վրա, որտեղ ցանկացած վտանգ բնապահպանական առաջին խնդիրը մեզ համար լինելու ջուրը։ Ջուրը կենսական է մեր ողջ հանրապետության, փոքր հանրապետության համար։ Բայց մյուս կողմից դարձել ենք երկիրը, որը ոչ թե ջուր է արտահանում, ոչ միայն ջուր է արտահանում, այլ արտահանում է նոր տեխնոլոգիաներ։ Հայաստանի Հանրապետությունը
նախին խորհրդային համակարգի ամենաառաջադեմ IT տեխնոլոգիաները, սա գաղտնիք չի, սա բավարար չի, սա պետք է շատ մեծանա, բայց դա է ճանապարհը։ Եվ եթե մեր ներդրողը լինելու են մեծ ընկերություններ, անհատներ, որոնք հետաքրքրված են, ապա Հայաստան գալով պետք է տեսնեն, որ Հայաստանում օրենքները աշխատում են, դատարանը իրավական է, որ իրենց իրավունքները պաշտպանված են լինելու, և միաժամանակ ներդրողը պետք է գա մի միջավայր, որտեղ ինքը նաև մշակութային բավարարվածություն կստանա։ Նկատի ունեմ ոչ միայն մեր պատմական հուշարձաններ, մեր անցյալը, այլ այսօր մարդ, որը կարող է գնա մշակութային կենտրոններ, ցուցահանդես, համերգ, օպերա, միայն այդ պայմաններում է իրավական համակարգի աշխատանք, բարյացակամ վերաբերմունք ներդրողի նկատմամբ և երկիր, որտեղ դու քեզ տանն ես զգում, որտեղ հսկայական մշակույթ կա։ Այդ պայմանների ներկայության դեպքում այն ներդրողը, որը գալու է նոր տեխնոլոգիայով, նոր ժամանակակից մտքերով, 21-րդ դարի սկսած բիոտեխնոլոգիայից մինչև ռոբոտ, այդ ներդրողների համար այդպիսի միջավայրը պետք, որտեղ նրանք չեն ներդնելու բնական ռեսուրսի մեջ, դնելու են մարդկային ռեսուրսի մեջ, մարդկանց մեջ։ Երևի արդեն ժամանակն է, որ ես ընթերցեմ վերջի մեկ կամ երկու պարագրաֆը։ Ասելիք շատ կա, ցավում եմ, որ ինձ տրված ժամանակը ընդամենը մեկն է, բայց եթե ընտրվեմ, կարծում եմ մենք շատ ժամերի հնարավորություններ կունենանք և քննարկելու և խոսելու։ Ուզում եմ ձեզ վստահեցնել, որ եթե ընտրվեմ, իմ ողջ եռանդը, երկար տարիների փորձը, նվիրվածությունը իսպաս եմ դնելու մեր երկրի, Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության և մեր Սփյուռքի ազգային խնդիրների լուծմանը։ Աշխատելու եմ և փորձելու եմ ամեն ինչ անել, որպեսզի իմ գործունեությունը լինի սահմանադրության սահմաններում, սակայն աշխատելու եմ իմ էության ողջ անկեղծությամբ և ազնվությամբ, լինելու եմ մեկը, որ ոչ միայն Հանրապետության նախագահի պարտականություններն է կատարելու, այլ նաև կատարելու է Հայաստանի Հանրապետության քաղաքացու բարձրագույն պարտականությունը, լինելու նախ և առաջ քաղաքացի ես երկրի։ Եվ իհարկե փորձելու եմ, շնորհակալությունս կրկին հայտնելով Հանրապետական կուսակցությանը և Հանրապետության նախագահին, դաշնակցությանը, Ծառուկյան դաշինքին և ելքին, փորձելու եմ լինել ոչ միայն այս խորհրդարանի, այլ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նախագահ։ Փորձելու եմ նաև ինչ որ իմաստով լինել և ներկայացնել մեր արցախահայության շահերը և լինել ինչ որ իմաստով իհարկե ճակերտների մեջ նաև, ոչ թե իրական, բայց իրենց բարոյական աջակցությունը կրող նախագահ։ Եվ փորձելու եմ ամեն ինչ անել նաև դառնալու համար մեր ողջ հսկա սփյուռքահայության նախագահը, նպատակ ունենալով իրականացնել ազգային միասնությունը և կրկին անգամ դարձնել մեր երկիրը մեկ ազգ, մեկ ժողովուրդ, մեկ ապագա ունեցող ազգ, փոքր պետություն, համաշխարհային ազգ։ Ես վստահ եմ, որ եթե մենք մեր քայլերը ճիշտ կատարենք, ապա 21-րդ դարը մերն է լինելու։ Եվ հաջորդ 26 տարիները, որոնք հիմնված են այս 26 տարիների վրա, 26 տարիները երիտասարդության տարիներ են, մենք երիտասարդ հանրապետություն ենք։ Եվ ես կարելի է երազեմ, որ հաջորդ 26 տարիները նորպես լինեն երիտասարդ Հայաստանի տարիներ, այսինքն Հայաստանի, որը երիտասարդ է, տեսնում է բազմաթիվ հնարավորություններ, ունի հսկայական եռանդ և պատրաստակամություն իր ապագան կերտելու։ Շնորհակալ եմ։